լինի, վեց հատ աղջիկ է լինի, Էլենը մենակով կարա, չէ՞։ Այո։ Էլեն ջան, ինձ մի հարց է հետաքրքրում։ Դու քանի հատ թագ ունես տանը։ 3։ 3 հատ։ Որտեղ ես պահում այդ թագերը։ Տան մեջտեղում։ Ո՞վ մտի տեսնի, չէ՞, մի անգամից։ Լավ, իսկ երբ որ քեզ ամեն անգամ թագադրում են։ Ինձ երեխա է, բայց համոզված եմ զգացմունք կունենա։ Ինչ ես զգում։ Ո՞նց կարող ես ասել։ Շատ ես ուրախանում, թե արդեն սովորական է, էլի մեկը ասենց թենց այդ թագի իմը պետք է լինես, ես բաներ մտածում ես։ Շատ եմ ուրախանում, հպարտ եմ։ Հպարտանում ես։ Լավ, դասարանցիներդ գիտեն արդեն։ Ոչ։ Ոչ։ Սեպտեմբերի 1-ի սենց ես գնալու, չէ՞։ Ես համոզված եմ։ Որոր դասարանում ես սովորում։ 6-րդ։ 6-րդ։ Եվ գերազանց ես։ Գերազանցիկ։ Մասնագիտության մասին մտածել ես։ Ինայ մամայի կոմը, ինձ նայի։ Դեռ ոչ։ Դեռ ոչ։ Որտեղ գիտեմ, չէ՞, երեխաները ուժ բան ուզում մամաների կողքից։ Ոչ, Բալիկ ջան, դու պետք է բժշկուի դառնաս, որովհետև ապագայում հայ տղամարդիկ սիրում են, որ իրենց տանը լինում են բժիշկներ։ Լավ։ Զինա ջան, եթե դու գտաս, ավելի ասնամ, ինքը համեստություն է անում։ Մեր Էլենը հաղթել է Միս Նորքում, դարձել առաջին գլխավոր մրցանակակիր, ու միանգամից նորից հրավեր ստացավ մասնակցելու Հայաստանյան փուլին եւ դարձավ առաջին վիցեմիս Հայաստան, ինչպես նաեւ Էլենը մասնակցել է վերջերս Top Model Երևան մրցույթ փառատոնին եւ կմասնակցի Top Model Հայաստանին, ինքը դարձավ նույնպես մրցանակակիր եւ ես վստահ եմ արդեն Էլենի հասակին ես որ նայեմ, այս տարիքին ունի արդեն լավ բարձր հասակ ու քանի որ միջազգային մրցույթներում հասակի հետ կապված խնդիրներ ունենք նաեւ։ Ես ցտեմ որ Էլենը ամբողջովին կմասնակցի, հաստատ խնդիրներ չեն կունենա։ Եվ եթե թույլ կտաք, ես ցուստամի, ասենք, հավաստագիր, Top Model աշխարհի կողմից, հարգելի հերոստադիտող, հարգելի բարեկամ, իմացեք որ Top Model աշխարհը, Top Model Հայաստանը միակ լիցենզավորված մրցույթ փառատոն իրավունք ունի անցկացնել Miss եւ Mr. կազմակերպությունը Աշոտ Խաչատրյան։ Ես խնդրում եմ բոլոր ծնողներին մի ինգեք սև ցուցակի մեջ։ Ձեր երեխաները մասնակցելով ինչ որ կեղծ մարդկանց կազմակերպած մրցույթ փառատոնային, այն մարդկանց, որոնք առավոտից երեկո գովերքում էին Աշոտ Խաչատրյանին, Աշոտ Խաչատրյանի կենացն էին խմում իրեն շուրթերին միայն Աշոտ Խաչատրյան անուններ, այսօր ինչ որ կեղծ մրցույթ են կազմակերպում եւ թուլիմացիա մեջ են գտնվում։ Ուղղակի ափսոս են այդ մասնակից երեխաներ։ Ես կոչ եմ անում բոլոր ծնողներին, որպեսզի իմանան ուր են տանում իրենց երեխաներին։ Եվ ես նաեւ շնորհավորում եմ մեր Վարդանին, որը նույնպես մասնակցելով Շինգավիթ համայնքում կազմակերպված փառատոնին, ինքը դարձավ երկրորդ մրցանակակիր, հրավեր ստացավ քաղաքային փառատոնին մասնակցելու, դարձավ Mr. Govast, այժմ ինքն է ինդիվիդում կասինք այդ կենտրոնը տենք